Թուրքիայում սեպտեմբերի 12-ին տեղի կունենա հանրաքվե սահմանադրական փոփոխությունների շուրջ։ Այն շատերի կողմից դիտվում է վարչապետ Թայիպ Էրդողանի արդարություն և զարգացում կուսակցության գործնեության վերահաստատում, նախքան 2011 թվականին կայանալիք խորհրդարանական ընտրությունները։ Սահմանադրական բարեփոխումների փաթեթը ընդգրկում է 26 բարեփոխում, ներառյալ զինվորականներից հաշվետվություն պահանջելու մասին բարեփոխումը։ Բարեփոխումների թվում կան հավելումներ իրավահավասարության, սեփականության իրավունքի ամրապնդման, ճանապարհորդելու սահմանափակումների վերացման և երեխաների իրավունքների ընդլայնման մասին։ Սակայն սահմանադրական դատարանում դատավորների գերագույն խորհրդի և դատախազական կազմում առաջարկված փոփոխությունները մտահոգություն են ստեղծել արդարադատության համակարգի անկախության պահպանման հարցում։ Bugün yargı yürütmeye daha fazla bağımlı hale geldi. Արդարադատության համակարգի կախվածությունը կառավարության գործադիր մարմնից կմեծանա։ Արդարադատության նախարարն ու նրա օգնականը հավելյալ իրավասություններ կստանան և դատավորների ընտրությունը կկատարվի նախարարի կողմից, գործադիր մարմիններին տալով վերահսկողության իրավունք, ինչը կխախտի իշխանությունների տարանջատման սկզբունքը։ Արդարություն և զարգացում կուսակցությունը պնդում է, որ սահմանադրական փոփոխությունները, որոնք նախագծվել են 1980-ական թվականներին, անհրաժեշտ են ժողովրդավարության ամրապնդման և Թուրքիային Եվրամիության չափանիշներին մոտեցնելու նպատակով։ Արդարադատության նախարար Սադուլլա Էրգինի համաձայն դատավորական խորհրդի, դատախազության կազմի և սահմանադրական դատարանի օրենքները համապատասխանում են Եվրամիության պահանջներին և հաստատվել են Եվրոպական հաստատությունների կողմից։ Վերլուծաբանների համաձայն առաջարկված փոփոխություններով Թուրքիայի նոր կառավարությունը փորձում է կանխել արդարություն և զարգացում կուսակցությունը փակելու օրենքի հավանականությունը։ Ստամբուլում հաստատված օտարերկրացի լրագրող Անդրու Ֆինկելի համաձայն սահմանադրական բարեփոխումները ինչ որ չափով ազատականացման նպատակ են հետապնդում։ Սակայն, ինչպես բոլոր կառավարությունները, ներկա կառավարությունը նույնպես այլ նպատակներ ունի, և այս դեպքում այդ նպատակը ինքնապաշտպանությունն է սահմանադրական դատարանից, որը կարող է կառավարությանը զրկել իշխանության իրավունքից։ Այս օրերին արդարություն և զարգացում կուսակցությունն ու գլխավոր ընդդիմադիր կուսակցությունը հանրահավաքներ են կազմակերպում Թուրքիայում հանրաքվեում իրենց հաղթանակը ապահովելու համար։ Շատեր ասում են, թե սահմանադրական փոփոխությունները պատշաճ չեն և որ սահմանադրական փոփոխությունները պետք է լինեն համապարփակ, մինչդեռ այս փոփոխությունները պաշտպանում են սահմանադրության Թայիպ Էրդոգանի սեփական տարբերակը։ Հանրաքվեն նաև քննություն է նկատվում Թուրքիայի ընդդիմադիր կուսակցության Հանրապետական ժողովրդական կուսակցության նոր ղեկավար Քեմալ Քիլիկդարոğlu-ի համար, ով հույս է ներշնչում, որ Աթաթուրքի հիմնադրած, սակայն տասնամյակներ շարունակ իշխանությունից զրկված կուսակցությունը կարող է կրկին իշխանության վերադառնալ։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։